Բարձրացնում պարոն քաղաք։ Բարձրացնում։ Ճիշտ է արդյոք որ հրաժարական է դիմում եք դրել։ Այո։ Ճիշտ է, ես պատրաստվում եմ տալ հրաժարական, որը պայմանավորված է այլ աշխատանքի տեղափոխման դրդապատճառներով եւ որոշակի անձնական բնույթի պատճառներ կան, որը կարծում եմ որ հանրությանը դրանով ծանրաբեռնել ճիշտ չի։ Խոսում էր այն մասին, որ այդ աշխատանքը Հայաստանում չէ, Ռուսաստանում է, ճիշտ է դա։ Դա էական չի, բայց հավանական է։ Պարոն քաղաքապետ, դուք նախագահ Սարգսյանի քաղաքական թիմի կարևորագույն ներկերից մեկն եք եւ առաջարկելով ձեզ պաշտոնաբարել, առաջարկելով ձեզ քաղաքապետի պաշտոնը ձեր հետ կապ, դուք քննարկել եք ձեր դիմումը նախագահի հետ։ Այո, իհարկե։ Ես պետք է խոստովանեմ, որ այս որոշումից մեծ դժվարությամբ է դրվել, շատ մեծ դժվարությամբ։ Ես շատ եմ խորել, շատ եմ մտածել սրա վերաբերյալ եւ օգտվելով արդից ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ Հանրապետության նախագահին եւ Հայաստանի Հանրապետական կուսակցության եւ ավականուն այն վստահության համար, որ տրված էր ինձ։ Եվ նաեւ գիտեք, իհարկե շատ շնորհակալ եմ երևանցիներին, իմ թիմին այն աջակցության համար, որը կա եւ այստեղ երևի որոշակի ըմբռնումով կամ ներողամտության հայց ունեմ, եթե չեմ արդարացրել այն հույսերը, որ կապված էր։ Բայց միանշանակ նաև ուզում եմ ասել, այս երկու օրը մամուլում իմ կողմից գոնե կարդացած մեկնաբանությունների համար որովհետև ներ իշխանական տարաձայնությունների, քաղաքական տարաձայնությունների բնույթ չի կրում իմ հրաժարականը։ Ավելին, այն վստահությունը, որը որ ցուցադրվում էր եւ Հանրապետության նախագահի կողմից եւ կուսակցության կողմից, եղել է ուղղակի անսահման։ Չի եղել մի դեպք, որ մեր պատկերացման լուծումներ, որոշումներ, որոնք որ ճիշտ են քաղաքի համար, ինչ-ինչ պատճառներով չթույլատրվեին կամ սահմանափակվեին։ Ինչ ասաց նախագահը, երբ իրեն տեղեկացրեցի փորձանքան մտքը պաշտոնը։ Ինքը ճիշտն ասած հարգեց իմ որոշումը։ Մենք ունեցել ենք շատ լավ զրույց գոնե ինձ համար։ Ես շատ եմ հարգում Հանրապետության նախագահին եւ իրականում իմ կայացման մեջ ինքը ֆանտաստիկ մեծ դեր է ունեցել։ Եվ ես փորձել եմ իրեն մատուցել այն, որ այս պաշտոնից դուրս գալը դեռ չի նշանակում թիմից դուրս գալը։ Ինչպես արձագանքեց ձեր ընտանիքը այս որոշմանը։ Բարդ։ Այս որոշմանը արձագանքեց բարդ, բայց իրենք ըմբռնումով են մտածել։ 50 օրից պետք է լրանար ձեր պաշտոնավարման 1 տարին, 1 տարի առաջ, երբ որ դուք համաձայնեցիք, հնարավոր չէր կանխատեսել այն, ինչ որ կա, սա իրավիճակի ինչ փոփոխության դեպքում դուք հրաժարական տվեցիք, ինչ փոխվեց այս 1 տարվա ընթացքում, չէ՞ որ հասկանալի էր, որ սա ծանր պաշտոն է, որ սա բացի կառավարչականից նաև քաղաքական պաշտոն է, եւ նաև դուք գիտեիք ուր էիք գնում եւ ինչի համար էիք գնում, այդ դեպքում ինչը փոխվեց այս 1 տարվա ընթացքում։ Ճիշտն ասած, հետեւյալը, նախ որ այս քաղաքական պաշտոն է, ես մի քանի անգամ հայտարարել եմ, որ քաղաքական կուսակցությունն է առաջարկում, դա ճշմարտություն է, եւ քաղաքական կուսակցության առաջ դու հաշվետու ես, դա փաստ է, բայց որ քաղաքական պաշտոն է, ես թույլ կտամ ինձ չհամաձայնվել, որ սա հասարակական պաշտոն է, հասարակության լայն շերտերի հետ առնչվող պաշտոն է, դա փաստ է։ 1 տարի առաջ կարելի էր կանխատեսել անձնական բնույթի պատճառները, թե չէ, նո տեսականորեն, եթե Նաստրադամուսս ես, կարող է եւ կարելի էր, բայց այն պատճառները, որոնք որ կան, կանխատեսելի չէին 1 տարի առաջ։ Բայց փաստը նաեւ որ ինձ շատ-շատ հետաքրքիր եղել, շատ հետաքրքիր ստեղծագործ պաշտոն է, որտեղ ամեն րոպե կա մարտահրավեր, կա շատ անելու բաներ եւ կա մեծ հնարավորություններ բավարարված զգալու, որ դու ինչ-որ ձևով կարող ես քաղաքի վրա ազդել։
Մամուլի գրում վրա մասին, որ ժամանակ առ ժամանակ եղել են տարաձայնություններ կամ դժվարություններ նախագահի աշխատակազմի հետ աշխատելիս, դա այդպես է։ Աբսուրդ է։ Ուղղակի աբսուրդ է։ Ճիշտ ասած, եւ այս պաշտոնին, եւ նախկինին պաշտոններին որևէ ցե դեպք ես չեմ կարող հիշատակել, որ մենեջմենտը, մեր թիմը պատկերացրել է, որ այս լուծումը ճիշտ է, եւ այդ լուծումը մենք չենք կարողացել իրագործել, որտեւ ազատության աշխան չենք ունեցել։ Ուղղակի աբսուրդ է։ Իսկ նախագահական թիմի հետ շատ լավ ընկերական հարաբերություններ ունենք։ Պարոն Կարապետյան, կարող ենք ասել, որ այս հրաժարականով դուք որոշակի առումով գոնե շոշափելի ապագայում նվազագույնի եք հասնելու նաև ձեր քաղաքական գործունեությունը կամ քաղաքականություն վերադառնալու կամ այնտեղ հայտնվելու հավանականությունը։ Սենց ձևակերպ ենք, քաղաքական գործունեությամբ զբաղվելու երբեք ցանկություն չեմ ունեցել։ Հետևաբար վերադառնալ բառը մի քիչ երևի կոռեկտ չի, որտեւ ես այդ դաշտում չկամ։ Բայց սա չի նշանակում, որ ես Հայաստանի հետ որևէ ցե կապ չեմ ունենալու կամ այսօրվա իրականության հետ որևէ ցե կապ չեմ ունենալու, որ այսօրվա թիմի, որի անդամն եմ, ես կապ չեմ ունենալու։ Այսինքն ամեն ինչ դեռ առջևում է։ Միանշանակ, իհարկե։ Պարոն Կարապետյան, ինչ կասեք բոլոր այն մարդկանց համար, ովքեր մեծ հույսեր ունեին ձեր հետ կապված։ Խոսքը ոչ միայն նախագահ Սարգսյանի, այլև հասարակականների մասին է։ Խոսքը այն խմբագիրների, այն մտավորականների մասին է, այն մարդկանց մասին, որոնք ձեր իդեմս ձեզ տեսնում էին նոր մտածողությամբ, ազնիվ պաշտոնյայի, որ կանգնած էին ձեր հետևում։ Ինչ կասեք նրանց, որոնք այս պահին գոնե շատ հիասթափված ու անտրամադիր նստած են։ Ճիշտ ասած, գիտեք, ես ուզում եմ խոստովանվել, որ շատ դրականորեն զարմացած եմ այս երկու օրվա մեջ կատարածի Facebook-ում, սոցիալական ցանցերում, եւ ասեմ, որ ինձ դուրեկան չի սուտ կրում։ Շատ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել այդ մարդկանց, միանշանակ։ Համոզված եմ, որ նման զանգված ունեցող երկիրը ֆանտաստիկ ապագա ունի։ Հիասթափելու որևէ ցե խնդիր չկա, որտեղ սա պարտություն չի։ Մենք կամայական քայլից փորձում ենք անպայման քաղաքականացնել, անպայման ինչ-որ բարձրացնել։ Մարդ է, որը որ կառավարել է որոշակի համակարգ, ինչ-ինչ պատճառներով ինքը որոշել է տեղափոխվել այլտեղ։ Դրանից որևէ ցե տրագեդիա սարքելը ուղղակի աբսուրդ է։ Մանավանդ որ Երևանի քաղաքապետարանում շատ լավ թիմ է, շատ հայրենասեր թիմ է, շատ իր քաղաքը սիրող թիմ է, շատ լավ մասնագետներ են, լավ կառավարիչներ են, եւ ես վստահ եմ, որ ուղղակի 2-3 տարից Երևանը անճանաչելի քաղաք է լինելու։ Անճանաչելի քաղաք ոչ միայն համեմատության մեջ, թե ինչքան ինքը փոփոխվեց այս 2 տարվա մեջ, այլ կամայական այլ քաղաքի հետ համեմատելու համար։ Ես բազմիցս ասել եմ, որ Երևանը ունի շատ հետաքրքիր էներգետիկա, շատ հետաքրքիր աուրա։ Երևան գալացող մարդը եթե ունի ընկեր, ինքը երբեք չէ չի մոռանում Երևանը։ Մենք պետք է Երևանը այնպեսի անենք, որ ոչ միայն ընկերոջ մոտ գալուց Երևանը հիշվի, այլ յուրաքանչյուր մարդ, որ մտնում է Երևան, որևէ ցե պարտություն, որևէ ցե մարտահրավեր, այս գործողությունը ոչ ձևակերպում ռինգ չի, էլի, որտեղ դուս ենք եկել հաղթել կամ պարտվել։ Այս վերջին 1 տարվա ընթացքում Երևանի քաղաքապետի պաշտոնը պաշտոնավարելիս, որն է ձեր համար ամենադժվար որոշումը կամ ամենադժվար ոլորտը, որը դժվար էր կարգավորել։ Գիտեք ոնց է, քաղաքապետի պաշտոնը կամայական այլ պաշտոններից տարբերվում է նրանով, որ հերթականություն կամ ռանգավորում պրոբլեմների հնարավոր չի իրականացնել։ Դա ոչ կախված է կապիտալ ներդրումների չափից, ոչ կարևորությունից, չկա խնդիր, որ ասես այսա համար մեկ խնդիրն է, այսա երկրորդն է, մանկապարտեզ, աղբահանություն, դպրոց, հիվանդանոց, տրանսպորտ, բոլորը եւ բոլորը համար առաջի խնդիրներ են, որ ասեմ շատ այնպես դժվար որոշում չեմ հիշում, դժվար չի եղել։ Իսկ ինչ կցանկանա այս պայծ օգտվելով ասել, գիտեք, նույնիսկ ես կառաջարկեմ մեր թիմին, որպեսզի մտածեն քաղաքապետարանում օմբուդսմենի ինստիտուտը մտցնելու, որպեսզի աշխատակազմի համար, ոչ երևանցիների համար, որպեսզի մենք կարողանանք բալանսավորել
Երևանցիների պահանջները, ակնկալիքները եւ պարտավորությունները։ Շատ կարեւոր էր մեր գործունեության մեջ, մենք դա հայտարարել ենք, այդպեսի թեզ կար, որ Երևանցիների մեջ զարթնացնել սեփականատիրոջ զգացմունքը, որ ինքը իր քաղաքին վերաբերվի ինչպես իր սեփականությանը, իր տանը։ Եվ դա բացի նաեւ որ ինքը պետք է պահանջատեր լինի, եւ դա իր իրավունքն է, թմից կառավարման պահանջի որպեսի էֆեկտիվ աշխատեն, ինքը նաեւ պարտավորություններ ունի, պարտականություններ ունի։ Այդ մասը երևի ամենակարևոր մասերից էր, որտեղ որ տեղաշարժ որոշակի կա, կրիտիկական է այդ տեղաշարժը, թե չէ, ոչ։ Եվ երկրորդը, քաղաք ինքը մեծ համակարգ է, իներտ է, փոփոխությունները, որ կատարվում են, մի օրվա մեջ հնարավոր չի, չկա կախարդական փայտիկ, որ օգտագործես եւ ամբողջ տրանսպորտի խնդիրը պայմանական լուծվի։ Պետք է համբերություն եւ պետք է հետեւողական լինել։ Դա չի նշանակում, որ պետք է հանդուրժել կամարական ժամկետներին, բայց նաեւ նշանակում է, որ պետք է ռեալիստ լինել ուղղակի։ Ինչ են լինելու այն ծրագրերի հետ, որ սկսվեցին կամ մեկնարկեցին ձեր պաշտոնավարման օրոք։ Ես կարծում եմ, որ ծրագրերը լինեն շարունակական։ Ընդհանրապես չգիտեմ ինչքանով եք նկատել, նույնիսկ իմ գալու ժամանակ մենք շարունակել ենք այն ծրագրերը, որ նախկին քաղաքապետեն են ձեռնարկել, եւ այդ մշակույթը մտցնել, որպեսզի անձի փոփոխության դեպքում շատ բան չփոխվի, այլ լինի որոշակի համակարգ, մշակույթ, կառավարման, դա շատ կարևոր է։ Ես կարծում եմ կլինի շարունակական։ Դուք քննարկել եք նախագահի հետ կամ տեսնում եք այն մարդուն, ով կարող է դառնալ ձեր իրավահաջորդը։ Ճիշտ ասած, ես այդ իրավունքը չունեմ քննարկելու, որտեղ դա նախագահի ավականու որոշումն է եւ իրեն կկայացնեն որոշումը։ Լավ, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։